Ներկայացնում եմ այդ գրի հայրենակիցներ։ Նախ ուզում եմ ներողություն խնդրել, որ ելույթս կարդալու եմ թղթից, բայց էմոցիոնալ կողմս ինձ թույլ չի տա, որ դա արտաբերեմ առանց թղթի։ Ես Կոլյա Շահակելյանն եմ։ Իմ անուն ազգանունը ձեզանից շատերին ոչինչ չի ասելու, բայց բոլոր նրանք, ովքեր ինձ հետ ապրել և մեծացել են Քարվաճառում, լավ քաջատեղյակ են իմ հայացքներից։ Ես գրեթե միշտ Արայիկ Հարությունյանի կողմից կազմակերպած ցանկացած քաղաքական գործունեության աջակիցը ու մասնակիցը չեմ եղել։ Եթե չչափազանցնեմ հակառակը, միշտ եղել եմ հակա։ Ինչու եմ սա նշում, ուզում եմ բոլորդ հասկանաք, որ ինձ նման շատ ու շատ մարդիկ կան այստեղ կայնած, անունը պետք չէ կապել ընդհանրապես Արցախի նախագահի հետ։ Մի հավաք է, որը համախմբել է բոլորիս առանձնահատուկ գաղափարով, Արցախի շրջապատման հարցը։ Ես 20 տարի եմ հասցրել ապրել Քարվաճառում, 20 տարուց 13 տարին ծառայել եմ, որովհետև հավատքի պես ընդունել եմ, որ Արցախը պետք է հայկական մնա։ Բոլոր այն տղերքը, ովքեր կանգնած էին սահմանին, նույնք են մտածել ու ապրել են այդպես։ Այդպես են մտածում նաև այն տղերքը, ովքեր պատերազմի հենց առաջին իսկ օրվանից եկան ու կանգնեցին սահմանին, որ պահենք մեր հողը։ Ցավալի եմ նշում, բայց նրանցից շատերը զոհվեցին։ Զոհվեցին, քանի որ սրբագույն պարտք էին համարում Արցախի հայկական պահելը։ Կարո՞ղ եք պատկերացնել, թե մարդ որքան պետք է նվիրված լինի մի գաղափարի, որ գիտակցաբար գնա իր կյանքը զոհելու։ Եթե չգիտեք, ասեմ, կյանքում ամենադժվար որոշումն է դա։ Մեզանից ոչ ոք երբևիցե չի կարող համարժեք գնահատական տալ նրանց արիությանը, նրանց նվիրվածությանն ու հերոսական քայլերին, այնինչ մենք հերոսական ենք համարում իրենց ընտանիքների դժբախտությունն է դարձել։ Մեծամասնությունս նրանցից շատերի անունները երբեք չենք լսելու, քանի որ նրանք այդ ամենն արել են առանց ակնկալիքի, առանց սեփական շահ հետապնդելու։ Բոլորս մեր սրբազան պարկն ենք համարում ցանկացած առիթի հատուկ կենաց խմել, սահմանին կանգնած և զոհված տղերքի կենացը։ Բոլորս ասում ենք պարկ տղերքին։ Ուզում եմ հարց տալ, ինչպես ենք կարողանում մենք խմել նրանց կենացը, հարգանքի պուլկ մատուցել ու լոպեներ հետո ասել, ամեն ինչ վաղուց որոշված էր մեր փոխարեն, այդպես էլ պետք է լիներ։ Ուզում եք ասել, իմ ընկերները զոհվել են սուտ, հանուն սուտ գաղափարի։ Ուզում եք ասել, իմ ընկերների հավատն առնեն, որ միայն կռվելով կարող ենք մեր երկիրը պահել սխալեր։ Ուզում եք ասել, Եռաբլուրի տղերքի պահանջը մենք կարող ենք մերժել։ Ազալավոր տղեք իրենց կյանքը զոհեցին, որ Արցախում ապրող մանուկները խաղաղ ու երջանիկ լինեն։ Այսօր Արցախում ապրող մանուկը ոչ միայն խաղաղ ու երջանիկ չէ, այլև սոված է քնում, անգամ մահանում սովից։ Միթե ճանապարհը բացելու իմ պահանջը ավելի շատ քաղաքական է, քան մարդկային։ Ներողություն եմ խնդրում։ Եթե ճանապարհը բացելու իմ պահանջը ավելի շատ քաղաքական բնույթ կարող է ունենալ, քան մարդկային, ընդամենը ուզում եմ լուծում գտնենք, որ մեր երեխաները սովամահ չլինեն, որ հիվանդները չմահանան բուժում չստանալու պատճառով, որ կարողանամ հանգիստ գնալ Արցախ հիվանդական ընկերներից տեսնել, զրուցել, կարոտը սառնել։ Ուզում եք ասել, բարդ ու անտերի պահանջներ են սրանք։ Գիտեք, թեմաների դեպքեր կան, որոնց խոսելու համար պետք է հասնես մարտական ընկերոջդ, դա կարող ես քննարկել միայն մարտական ընկերոջդ։ Երբևիցե կարող եք պատկերացնել ինչ է կատարվում քեզ հետ, երբ ընկերոջից հետ մի փոքր մասունք են տանում տուն, հաստ պոլիեթիլինային տոպրակում, անուն ազգանունը թղթի կտորի վրա գրված փակցված տոպրակին, ամեն զոհված ընկերոջ համար ծխախոտ էինք վառում ու լուր ծխում, էլ արցունք չկար, որ լաց լինեինք, դա էլ էր ցամաքել։ Իսկ մենք շուշուտ ու շատ էինք ծխում, շատերի համար, ցանտամենը երկու դրվագ էր։ Նման թեմաներից հատուկ էդ մարդկանց հետ կարող ես միայն խոսել։
Մենք գիտակցում ենք, որ պարտադիր չէ մնացած մարդիկ էլ այդ ամենը պատկերացնեն կամ զգան։ Հիմա ես չեմ կարողանում Արցախ գնալ։ Չեմ կարող հասնել այդ անցակետով։ Տեսնել ձորդիներից, որոնք արդեն 8 ամիս է շրջափակման մեջ զրկանքներ են կրում։ 30,000 երեխա Արցախում օր-օրի ավելի ու ավելի ծանր խնդիրների է բախվում։ Գիտեք ինչու։ Որովհետև մենք անիմաստ ենք համարում մեր հայրենիքի համար պայքարել։ Անիմաստ ենք համարում փորձ անել անգամ։ Քանզի մեզ ասել են մեկ է բան չենք փոխելու, ամեն ինչ արդեն որոշված է, տվել են պրծել։ Ես ոչ կարող եմ չպահանջել, երբ չեմ կարողանում երեխաներին տեսնել։ Կարող եք ասել, վեր կենայիր, գնայիր, տեսնեիր, ով են քեզ բռնել։ Իսկ դուք գիտեք, որ ես չեմ կարող գնալ։ Չեմ կարող, որովհետև ես զինծառայել եմ եղել, որովհետև ես պատերազմի եմ մասնակցել։ Չեմ կարող, որովհետև շտամին, չգիտես ինչպես, անուր ազգանունով շատ լավ գիտի, թե ովքեր են զինծառայող եղել և ովքեր են մասնակցել պատերազմին։ Ինձ զգուշացրել են, որ եթե փորձեմ մոտենալ անցակետին, լավագույն դեպքում ինձ ետ կուղարկեն, իսկ վատագույն դեպքում կարող են որակել որպես ռազմական անցագործ ու կալանավորել։ Կարող եք ասել սուտ ինֆորմացիա է։ Իսկ ես չեմ էլ փորձել ստուգել դրա իսկությունը ինքս ինձ վրա, քանի որ այլևս չգիտեմ ինչին հավատամ, կամ ում հավատամ։ Պարզվում է, ես իմ հայրենիքում մի տեղից մյուս տեղ գնալուց կարող եմ գերի ընկնել, ենթարկվել խոշտանգման կամ սպանվել։ Այսքան ասածները հստակ գիտակցելով, մենք շարունակում ենք իրար գնահատել այս կամ այն քաղաքական ուժի սատարող լինելու չափածովով։ Ինչ կապ ունի, թե ով որ քաղաքական ուժի կողմնակիցն է, եթե լռում ենք տեսնելով, որ Արցախում երեխաները սովամահ են լինում բարի զգուն իմաստով։ Ինչով ենք մենք տարբերվում ելեռնանող ճշտամուց, եթե տեսնում ու լռում ենք։ Որքան կարող ենք անտարբեր ու լուր մնալ։ Նայել, ինչպես են մեր եղբայրներն ու քույրերը, մեր ծնողներն ու մանուկները տառապում ու տանջվում։ Արցախում ապրող բոլորը մեր ազգակիցներ են։ Աղքը տիր բոլորը մեր ազգակիցներն են։ Մեր տանջված ու տառապած ազգակիցներն են։ Մի քիչ կոպտացած ազգակիցներն են։ Կռվարար ու չոր կող ազգակիցներն են։ Լավ ու ուրախ կանքից ոչ մեկ կոպիտ ու չոր չի դառնում։ Երեք բոլորս ասենք, «Էս ինչական անդերա, ես չեմ գնա»։ Ես ինչը կանգնած այս ամենի հետում, դրան ատում եմ, ես չեմ գնա։ Կամ ամենատարածվածը, ես քաղաքական թեմաների չեմ խառնվում, գնամ ինչ անեմ։ Մենք շարունակենք անտարբեր մնալ ու շարունակենք կարդալ կամ լսել, թե ինչպես են մահանում մեր ազգակիցները։ Միթե քաղաքական Հայաստանի համար կարելի է իրար մերժել ու եղեռնի մատնել 120,000 հայի։ Միթե սեփական շահը կարող է ավելի կարևոր լինել, քան 30,000 երեխայի կյանքը։ Միթե մենք իրար այնքան ենք ատում, որ այլևս չենք ուզում իրար հասկանալ։ Միթե մենք չենք հասկանում, որ բերկությունն այլ է, կերս հեքիաթը այլ։ Ոնց են մեզ կարողացել համոզել, որ մենք պետք է ատենք մեր ազգակցին միայն նրա համար, որ ինքը այսինչ տեղացի է։ Եկեք ատելության զոր չդառնանք։ Եկեք դահիշ չլինենք մեր քույրերի ու եղբայրների, նրանց ընտանիքների ու նրանց երեխաների համար։ Եկեք ամեն օր բարձրաձայնենք ու խոսենք Արցախում տիրող իրավիճակի մասին, ճգնաժամի մասին, մահերի մասին։ Բացեք իմ հայրենիք տանող ճանապարհը, վերջ տվեք զրկանքների ու տանջանքների ենթարկել իմ հայրենակիցներին։ Ես ուզում եմ իմ հայրենիք գնալու համար այլ երկաթյուր շնորհակալություն չասեմ, որ ինձ ներս թողեց։ Ես ուզում եմ, որ Արցախում ծնված ու ապագայում ծնվող բոլոր մանուկները խաղաղ ու երջանիկ ապրեն։ Եթե իմ այս պահանջները կարող եք քաղաքականացնել, եթե իմ այս պահանջների համար կարող եք ինձ մեղադրել, ատել ու պիտակավորել, ես ձեզ ներում եմ։ Բայց ես ինքս ինձ չեմ ների։ Եթե նստեմ տանը, ինքս ինձ համար պատճառներ հորինեմ, չգամ, չմասնակցեմ ու չպահանջեմ։ Մեր պահանջն արդար է, այն ուղված է բոլորիս, ուղված է հային ու քաղաքակիրթ աշխարհին։ Ես ուզում եմ այսքան ամիս անց նորից տեսնեմ ու գրկեմ իմ ձագերին։
Noriți care vanam gânalim zovați în cănuri și rimin. Țăhăhăt varăm, hoțăm hetele, u havaste astea în volamenii șlave. Arța ca hainne, arța cum hainne.